Երեկ լրացավ դեկտեմբերի 9-ին կայանալիք արտահերթ խորհրդանական ընտրություններին մասնակցելու համար անհրաժեշտ փաստաթղթերը կենտրոնական ընտրական հանձնաժողով ներկայացնելու վերջնաժամկետը։ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը հրապարակել է 125 հոգուց բաղկացած ցուցակ։ Սպասելի էր, որ ցուցակում չեն լինի գործարար падգամավորները, սակայն ուսումնասիրելով ցուցակը նկատեցինք, որ չկան նաև քաղաքական թիմի ներկայացուցիչները, ինչպես նաև նախկին վարչապետ Կարեն Կարապետյանի թիմակիցները։ Օրինակ ցուցակում չկան ՀՀԿ խմբակցության քարտուղար Գագիկ Մելիքյանը, падգամավոր Կարեն Ավաքյանը, ով օրեր առաջ նաև հեռացվեց կուսակցության երիտեվի ղեկավարի պաշտոնից։ ՀՀԿ-ական падգամավորների ցուցակում չկան նաև Սամվել Նիկոյանը, Կորյուն Նահապետյանը, Սամվել Ֆարմանյանը, Հակոբ Հակոբյանը, Կարեն Բեկարյանը, Միրան Հակոբյանը, Արման Սաղաթելյանը, Ջեմա Բաղդասարյանը, Հովանես Սահակյանը և բոլոր լրագրողների սիրելի մաեստրո Կարուս Սահակյանը, ում փոխարեն առաջադրվել է որդին Արման Սահակյանը։ Նկատենք, որ ցուցակում չկան նաև Շուշան Սարդարյանն ու Անդրանիկ Հարությունյանը, ովքեր համարվում էին նախկին վարչապետ Կարեն Կարապետյանի կադրերը, իսկ հա ցուցակում կան նախկին մարզպետներ՝ Տավուշի նախկին մարզպետ Հովիկ Աբովյանը, Լոռու նախկին մարզպետ Արթուր Նալբանդյանը, Արագածոտնից Սարգիս Սահակյանը, Արմավիրից Աշոտ Ղարամանյանը, Վայոցձորից Հարություն Սարգսյանը, Գեղարքունիքից էլ Ռաֆիկ Գրիգորյանը։ Ցուցակում այնքան էլ շատ փոփոխություններ չկան, եւ թերևս անակնկալներից մեկը Դավիթ Շահնազարյանի երյակում լինելն է, ով հետևում է թողել նաև քաղաքական թիմի ներկայացուցիչներին։ Նշենք, որ Հայաստանի Հանրապետական կուսակցության ցուցակում են նաև ռեֆորմիստներից Վահան Բաբայանը եւ Անահիտ Մութաֆյանը, Արտաշես Գեղամյանն ու Հայկ Բաբուխանյանը կրկին ցուցակում են, իսկ ահա Խոսով Հարությունյանը ոչ։